Հավանաբար պիտի որ տեղյակ լինեք, որովհետև արդեն քանի օր է ուսուցիչները իրենց բողոքի ձայնն են բարձրացնում, բազում բազմաթիվ հարցերի հետ կապված։ Ուսուցիչը այսօր Հայաստանի Հանրապետությունում տրորվում է։ 3 հերթական անգամ ևս ուսուցչին բարձրագույն ամբիոնից ասացին, որ հեշտությամբ չի ադապտացվում նորություններին։ Ուսուցիչը անում է ամեն ինչ, ինչ առաջարկվում է։ Գիտեք, ուսուցչի պարագայում Հանրապետությունում մեր գործում է օքսիդաբերականման ռեակցիան։ Այսինքն ուսուցչի պահանջները շարունակ վերականգնվում ու ավելանում են, բայց հարգանքը, պատիվը, աշխատավարձը օքսիդանում։ Ու հիմա որ դրան չի ստանում։ Ինչ եք ասում։ 100,000 ստանում ենք, որ 600 ստանանք, իսկ Աստծո, լավ, 700 են ստանում, ասենք էլի, եթե ասելով է ասենք։ Թող այդ 600,000 ստացողը գա հիմա կանոնի իմ կողքը եւ մատների վրա հաշվենք, տեսնենք քանի հոգի են այդ 600,000 ստացողները։ Ամոթ է, չկա ուսուցիչ, որ 600,000 դրամ աշխատավարձ ստանա։ Գիտեք, եթե լինի, կարող է 1 հոգի լինի, բայց հաստատ ոչ 600։ Կարող է լավագույն դեպքում լինի 200, 250, այսպես։ Մոտ 300, բայց ոչ այդպես։ Այդ որ ի՞նչ տիպ է 600,000-ը, որտեղից է տվյալը։ Գիտեք, ասողից հարցրեք, ես ինչ իմանամ։ Ես չգիտեմ այդ տիպը որտեղից է։ Հիմա ես էլ ասում 700, ուղղակի ասում եմ, հո ասելով չէ։ Ինչ է նշանակում, մեզ մեր հանգստի հաշվին շահագործում են, եւ որ ձայն ես բարձրացնում, ասում են ուսուցիչը չի կարողանում, դրա համար խոսում է այն աշխատանքը, այն ծավալով աշխատանքը, որ ուսուցիչն է անում Հայաստանի Հանրապետության ուսուցիչը։ Ես չգիտեմ մյուս երկրներում դա արվում է թե ոչ։ Այո, հերոս ենք։ Այդ հերոսական աշխատանքը, ծավալուն աշխատանքը, որ անհամեմատելի է, ես բացարձակ չեմ հետնում, որովհետեւ ես ուսուցիչներին անձամբ շատ եմ սիրում։ Ինչու է հիմա թիրախավորված եւ ինչու են հիմա Հայաստանի Հանրապետությունում ուսուցիչը կառավարության դիմաց բողոքի ակցիա անում։ Որովհետև ուսուցիչը անընդհատ համբերեց, մտածելով որ լավ, սերունդ ենք կրթում, միգուցե վերջապես այդ խոսողներին ևս ուսուցիչն է կրթել, ովքեր որ բազում բազմաթիվ վիրավորանքներ հասցնում են ուսուցչին, նույն ուսուցիչն է, չէ՞, կրթել այդ մարդկանց, որ հասել են ինչ որ մի բանի։ Մտածեցինք, որ երևի թե կհասկանան, մի օր էլ արդեն ոդկը հետ կպահեն գազից, բայց ինչքան մենք լռեցինք, այնքան վիրավորանքը շատացավ։ Դրա համար ներեցեք, ունենք մարդենք Մսից ու Արյունից, ունենք համբերություն եւ վերջապես ունենք ինքնասիրություն։ Ուսուցիչը արդեն էլ չի կարող միայն աշխատել ու վիրավորվել։ Հիմա կարող ենք ասել, որ ձեր համբերության բաժակն ավելացվել եւ որն է այդ վերջի կատիլը, որ ձեզ բոլորիդ ոտքի հանեց վերջից։ Համբերության բաժակը, այո, լցվել է բոլորի, վերջին կաթիլը, որ հերթական անգամ ավելացավ աշխատանքը, ես պատահական չասացի, օքսիդավերականգնման ռեակցիան է, հերթական անգամ պահանջը ավելացավ եւ գործակիցը վարձատրության իջավ։ Ո՞վ էր նման բան տեսել։ Գոնե որ պահանջում են, դրան դիմաց ավելացնեն, եթե առաջ 2-ով էինք վարձատրվում, հիմա 1 ու քանիսով, դժվարանում եմ ասել, պակասեց, գրավոր աշխատանքների համար մենք վարձատրություն ունեինք, դա հանվեց։ Դե հիմա եթե ուսուցիչը չլինի, բժիշկը լինի, Պողոսը լինի, Պետրոսը լինի, կհամբերի դրան մի տարի, 2 տարի, 3 տարի, ինչքան։ Մի լավ հասկացման վերջ ի՞նչ արել։ Ատեստավորում չեմ անցել, եթե ասեմ, հիմա ասեմ, չեմ անցել եւ եթե անցնեմ, ամեն դեպքում 400,000 չեմ վարձատրվի, չեմ ստանա։ Շատերը իմ շրջապատում կան անցած եւ չեն ստանում։ Ասեմ ինչու չեմ անցել։ Գիտեք, այն ծավալը, որ մատուցվում է ուսուցչին եւ այդ 3 ժամ քիչ ժամականակը, ոչ մեկը, չասեմ ոչ մեկը, լավ, գիտեք այդ ստրեսը, որ ուսուցիչը տանում է, եւ դու 3 ժամում մի կետը 9 ենթահարցում։ Մինչեւ դու այնպես չէ, որ ուղղակի նշելով գնում ես, դու պիտի մտածես, դու պիտի վերլուծես, ճիշտ է, իսկ մինչեւ դու դա անում ես, 3 ժամում չես տեղավորվում։ Խնդիրը նա է, որ լավագույն դեպքում, եթե 60-70 հավաքում են, ասում են, հա, տեսեք, իսկ եթե չեն հավաքում, ուսուցիչը անգրագետ է։ Այսինքն, եթե դու հանկարծ, Աստված մի արածցե, 59 հավաքես, պիտի որակավորվես անգրագետ։ Զուտ ժամանակային առումով։ Ես հարցերին նայել, ծանոթացել եմ, չեմ ասի անհաղթահարելի հարցեր են, ոչ,
ես դա էլ եմ ընդունում, բայց հարցերի ծավալը, հարցերի քանակ, ասում են 30 քանի հարց է, բայց ամեն մեկը 9 ենթակետով։ Պետքան խնդիրներ թվարկեցիք, ձեր պատկերացրած ուղղությունը ինչպեսին է, ինչ պետք է ալի, որ դու գնաս երի դասարանը։ Դասագրքերը լինեն նորմալ, ուսուցիչը ևս ապահովվի դասագրքերով, ոչ թե ուսուցիչը ինքը ընկնի այստեղից այնտեղից դասագիր փորձի հայթայթել, բազում բազմաթիվ նյութերով ուսուցիչը ապահովվի, ոչ թե ինքը իր գրպանից, իր գումարով, ճիշտ հասկացեք, իսեր ասո, ուսուցիչը դա էլ է անում, մինչև հիմա մենք դա արել ենք, բայց հիմա, որ արդեն անդադար ասում են, դե վարձատրվում են, դե էսպես է, մենք էլ ուզում ենք ասել, որ եղբայր, ոչ, չենք վարձատրվում, միայն մենք անում ենք, միայն աշխատում ենք, մեզ համապատասխան նյութերով վարձատրեն, ապահովեն, ներեցեք, մեր աշխատավարձը լինի մեր աշխատանքին համահունչ, ինչպես բոլորինը, հա ինչ է եղել, գնանք ատեստավորվենք, թող աշխատավարձը բարձրանա, ես էլ գնամ ատեստավորվեմ, որը 400 000-ը ապահովեմ, բայց 70-80 000 այդ, որ ես ատեստավորվեմ, 400 000 դրամ։